Առաջադրման ժամկետ է սահմանված օգոստոսի 18-ից 28-ը ներառյալ 18:00-ն։ Այս ընթացքում առաջադրվող կուսակցությունները ներկայացնում են օրենքով սահմանված փաստաթղթերի փաթեթները, որը սկսվում է դիմում ուղղված ընտրատարածքային ընտրական հանձնաժողովին, տվյալ կուսակցության կանոնադրություն, առաջադրվող ավագանիների ցուցակը, տվյալ կուսակցության նախագահի խորհրդի որոշումը, ավագանու անդամների առաջադրվող անձնագրերի պատճենները, նրանց հայտարարությունները այն մասին, որ իրենք համաձայն են իրենց առաջադրման համար, եւ ինչպես նաեւ մինչեւ սեպտեմբերի 7-ը առաջադրվող արդեն անդամները պարտավոր են մեզ ներկայացնելու իրենց գույքի եւ եկամուտների մասին համապատասխան հայտարարություններ, իսկ տվյալ կուսակցությունը իր ունեցած գույքի եւ եկամուտների մասին համապատասխան հայտարարությունը ներկայացնելու է Կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Այս ընթացքում երեկ արդեն 24-ին մեկ կուսակցություն ներկայացրել է իրեն առաջադրման մասին համապատասխան փաստաթղթեր, դա Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցությունն է, իր ցուցակում ընդգրկված է լինելու, կան արդեն ընդգրկված 23 թեկնածուներ, որոնց համար կան համապատասխան ներկայացված փաստաթղթեր։ Ժամկետը գրեթե արդեն քիչ է մնում, շուրջ 4 օր, այսօր էլ հետը հաշված։ Կարծում եմ, որ պետք է մի քիչ արագացնել, հապաղել, ինչի համար, որովհետև մենք ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը, ելնելով արդեն իրենց առաջադրման թվերից, ավագանու անդամների, ունենք համապատասխան գործառույթներ, այնպես որ մենք է կարողանանք համապատասխան ուսումնասիրություններ իրականացնել։